ուզում եմ անպայման անդրադառնալ այն գեղեցիկ միջոցառմանը Lavanda Talk կոչվող, որը հենց ձեր նախաձեռնությունն է, եւ այդտեղ համախմբել եք այն կանանց, ովքեր բոլորը սրտացավ են, նախաձեռնող են, հասարակական կյանքում ակտիվ են։ Մի փոքր անդրադառնանք այդ միջոցառմանը, ինչպես նախ այդ գաղափարը ծնվեց ձեր մեջ եւ դրա հիմնական նպատակը որն է, խնդրեմ։ Շնորհակալ եմ, որ այս հարցին եւս անդրադառնում եք։ Ասեմ, որ գաղափարը առաջացել է շատ տրամաբանական եւ քայլ առ քայլ, որովհետեւ մենք նախաձեռնեցինք այսպես կոչված Sevan Networking Days, Sevan հաղորդաշղթայող օրեր։ Մենք արեցինք դրանք տարբեր ոլորտներում, մշակութային, ֆինանսական, հրավիրեցինք տարբեր մարդկանց, փորձեցինք բարձրաձայնել տարբեր բնապահպանական հարցեր, ֆինանսական հարցեր։ Հետո մենք 25 թվականին մեկնարկեցինք արյան դոնորության արշավը եւ արյան դոնորության կարեւորության մասին մի ամբողջ տարի խոսեցինք, իրականացրեցինք անատվության արշավներ տարբեր դպրոցներում, մանկապարտեզներում, մշակութային կենտրոններում, հիվանդանոցներում եւ միացանք բնականաբար առողջապահության նախարարության այս կարեւորագույն գործին իրազեկել արյան դոնոր դառնալուն, համախմբեցինք առողջապահության ոլորտում տարբեր մարդկանց այս գաղափարի շուրջ Եվ տարեվերջին մտածելով, թե ինչ ենք անելու 26 թվականին, ինչպես պետք է 26 թվականին այս հաղորդաշղթայի տրամաբանական քայլը անենք, եւ ես մտածեցի, որ մենք պետք է համախմբվենք նարդոսի շուրջ, եւ լավանդան, եւ գույնը, եւ իր բուժիչ հատկությունները, եւ իր այս հանգստությունը, որը լավանդան բերում է, միայն կանանց համար պետք է լինի, սա էլ կարծես գաղափար էր, որ պետք է ստեղծվեր մի միջավայր, որտեղ անկաշկանդ կանայք կարող են թեյախմության շուրջ, գեղեցիկ զրույցների շուրջ, միասին միատեղել իրենց կարողությունները, իրենց հոգսը կիսել։ Այո, իսկ կան գործողություններ, որոնք կարող են հանգեցնել ավելի մեծ խնդիրների լուծմանը այդ Lavanda Talk-ի կանանց ուժերի շրջանակում։ Իհարկե, քանի որ մենք երկու կոմպոնենտով ենք անում, երկու բաղադրիչ ունի մեր միջոցառումը՝ բիզնես եւ հոգի։ Մենք ասում ենք Lavanda Talk for Business and Soul, հոգու եւ բիզնեսի համար։ Եվ մենք անպայման ինչի ենք մենք ասում, որ այս գաղափարը համախմբում է հաջողակ կանանց, այս գաղափարը համախմբում է այն կանանց, ովքեր հասարակական հանրային կամ բիզնես գործունեության մեջ կայացել են, եւ մենք միասին իրոք ձևավորում ենք կանանց սոլիդարություն, որովհետև աշխատելով երկար տարիներ պետական կառավարման համակարգում եւ առնչվելով բոլոր ոլորտների հետ, ես ցավոք եկել եմ մի եզրակացության, որ իրականության մեջ կանայք սոլիդար չեն իրար նկատմամբ եւ դա նախանձախնդրության, իրենց դժվար անցնելու ճանապարհի արդյունքն է, որ իրենք դժվարությամբ են հասնում ինչ-որ միտեղ, իրենք վախենում են մեկ այլ կնոջը օգնել, դիտել մյուսի առավելությունը։ Այո, սակայն մենք ձևավորում ենք մի միջավայր, որտեղ կինը հանգիստ է, նա գիտի, որ դու ինձ մրցակից չես, մենք միասին պետք է իրար աջակցենք նոր գաղափարներով Եվ այդ աջակցությունը չպետք է լինի ձևական։ Ես իրոք ուզում եմ, որ ձեր հաղորդումը ամենադիտելին լինի, ձեր հաղորդումը իրոք լինի ամենահաջողակը, դուք լինեք շատ պահանջված։ Ես դրա համար անում եմ ամեն բան մեր այդ հաղորդաշղթայի շրջանակներում։ Լավագույնս ձեզ ներկայացնեմ, փորձեմ միշտ ձեզ աջակցել, երբ որ դուք օրինակ եմ ասում, մի հաղորդում կա, որտեղ մի բան ինձ օրինակ որպես մասնագետ թվում է թե կարելի է շտկել, ես չվախենամ քեզ առանձին ասել, գիտես, կարող է այստեղ մենք քո հետ մի փոքր լավարկենք եւ այլն։ Եվ նույնը անում ես դու իմ նկատմամբ եւ մենք ունենք մեր հաղորդաշղթայում իրավաբաններ, տնտեսագետներ, արվեստագետներ, պարուհիներ, ամենատարբեր ոլորտի կանայք, որոնք պարզապես կարիք ունեն մի օր գալ, դադար տալ քաղաքի թոհուբոհից, հա, եւ անկեղծ լինել նախ սեփական անձի հետ, չէ՞ որ մենք հաճախ ինքներս մեզ ենք խաբում, եւ երկրորդը տեսնել, որ դիմացինը իրեն մրցակից չէ, իսկ եթե անգամ մրցակցության պայմաններ կա, այլ ինքը կարող է միասին այդ մրցակցության մեջ գոյատևել, ամեն յուրաքանչյուր մարդ զբաղեցնելով իր տեղը այդ ոլորտում։ Այո, շնորհակալ եմ Գայանե, շատ կարևոր ինֆորմատիվ հարցազրույցի համար եւ ուրախ եմ, որ վերջապես Medinform-ի հյուրը դարձաք ու այս կարևոր նախաձեռնությանն էլ ձեր Lavanda Talk-ի այս գեղեցիկ ընտանիքին ես մաղթում եմ ավելի ընդլայնվի եւ նոր գաղափարների սկիզբը դրվեն հենց այդտեղ։ Ես եմ շնորհակալ, որ դուք էլ դարձաք մեր ընտանիքի գեղեցիկ անդամ։ Սիրով։ Հարգելի հեռուստադիտող, իհարկե շատ կարևոր է այն հարցը, որ բարձրացրեցինք,
իսկ նաև Գայանե Գաբրելյանը նախանշեց այն քայլերը, որոնք պետք է կատարել հնարավորինս օդի աղտոտվածությունից խուսափելու համար։ Այն ամենը, ինչ ձեր ձեռքերում է, պարզապես պետք է ուշադիր լինել եւ կատարել։ Այն ամենը, ինչ պետության ձեռքերում է, դրանք իհարկե քննարկվում են եւ հուսանք կգտնվեն օպտիմալ լուծումներ այս առումով։ Լավանդա Talk-ի հետ կապված նշեմ, որ կարող եք դառնալ դրա անդամը, ընդգրկվել այն գեղեցիկ կանանց միջավայրը, որը պարզապես օգնում է կտրվել առօրյա կյանքի լարվածությունից եւ իհարկե հենց կին զգալ կանանց շրջանում, ինչը շատ կարեւոր է, քանի որ կանանց մասին միայն բացասական այսպես նոտաներ ենք լսում, բայց կինը կնոջ հանդեպ իհարկե կարող է նաեւ շատ բարեկամ, շատ բարյացակամ եւ լավատես լինել։ Այդ առումով էլ կարող եք կապվել Facebook-յան եւ Instagram-յան Lavanda Talk էջին Գայանե Գաբրելյանի հետ անձամբ եւ իհարկե ծանոթանալ պայմաններին։ Այսօրվա համար այսքանը։ Ես զրուցում եի Գայանե Գաբրելյանի հետ, ով առողջապահական գնումների փորձագետ էր եւ իհարկե մեզ պատշաճ ինֆորմացիա հաղորդեց աղտոտված օդի եւ ջրի դեմ պայքարի հարցում։ Կհանդիպենք, առողջ եղեք։